Sevlăci tarat cum a drebejana ca în cohmi nahadzerna zadran ca haitarak avartunețav, hens nahadzernov nerihamar. Amenain havana ca nuțiam ce marselov haiastani pașpanuțian naharadi aicnar sahina la petuțiun, hainu hetef sevlăci tarat, pakun heramaneștavel araj havatum apavovel aituhuțiam. Ադրբեջանցի զինվորական ներնել ֆորսելը են կատարել հրամանը հստակ դիտակցելով, որ նույնիսկ 1 մետր առաջ շարժվել չեն կարողանալու։ Հենց այդպես էլ եղավ, առաջ շարժվելու եւ դիրքավորվելու առաջինիսկ փորձից հետո հայկական ստորաբաժանումները հաշված ռոպեների ընթացքում կտրեցին ադրբեջանցիների ճանապարհը եւ շատ արագ դիրքավորվեցին, հաստացի շրջափակման մեջ գցելով սադրանք իրականացնող ողջ զորախմբին։ Կադրերում ակնհայտ երևում է, որ նկարահանումն արվել է ադրբեջանցիների թիկունքից, իսկ նրանց դիմաց ամրաշինական աշխատանքներ կատարող հայ դիրքապահներն են։ Այսինքն, հենց ադրբեջանցիներն են հայտնվել շրջափակման մեջ եւ դա ակնհայտ երևում է կադրերից։ Այդուհանդերձ, անիմաստ ու իրենց իսկ համար ծայրահեղ վտանգավոր այս սադրանքն ադրբեջանցիները փորձեցին սեփական ժողովրդի վրա ծախել քարոշչական դաշտում։ Մասնավորապես ցանցում հայտնվեցին անհասկանալի տեսանյութեր, որոնցում պնդում էր արվում, թե ադրբեջանցիները շրջափակել են հայ զինծառայողներին, զինաթափել նրանց, ինչից հետո հայկական կողմը խնդրել է ռուսականին միջամտել եւ օգնել, որ մեր զինվորականները ետ դառնան։ Մեր տրամադրության տակ եղած բացառիկ կադրերն ադրբեջանական խարոշչությունը հիմնահատակ ոչնչացնում են։ Այսպես, այստեղ պարզ երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները փորձել մի քանի մեքենայով առաջանալ, ինչպես են հայ դիրքապահները շատ արագ ոչ միայն կտրել նրանց ճանապարհը, այլև էապես բարելավել են մեր դիրքերը, ինչպես են ադրբեջանցի զինվորականները հուսահատ նստել ոչինչ չանելով։ Դե իսկ մեր զինվորականների զինաթափման մասին պնդումը բացառապես ծիծաղ է առաջացնում։ Ինչպես տեսնում եք, մերոնք ոչ միայն զինաթափված չեն, այլև կազմ պատրաստ սպասում են հրամանի։ Իսկ այս կադրում ադրբեջանցի զինվորականները փորձում են բանակցել հայկական զորամիավորման հրամանատարության հետ, խնդրելով, որպեսզի մերոնք թույլ տան նրանց անարգել ետ վերադառնան։ Եվ հենց ադրբեջանցիների ռուսական կողմին խնդրելուց հետո այն հայ դիրքապահները թույլատրել նրանց վերադառնալ Երևան դիրքեր։ Որքան էլ ադրբեջանական քարոշչամեքենան փորձի կեղծել երեքվա դեպքերի ընթացքը, տեսանյութը կա, ամեն ինչ առավել քան ակնհայտ է։ Ասվել է, ոչ մի մետր առաջ չեք գնալու, ուրեմն չեք գնալ։ Իդեպ, ադրբեջանցիների ռադիոկապով արված խոսակցություններից պարզ է դառնում, որ Բաքվում իսկական հիստերիա է սկսվել այս տապալումից հետո, և տվյալ ուղղության զորախմբի հրամանատարական կազմի մի շարք բարձր